Հարգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ, սույն թվականի մարտի 18-ին խորհրդարանական ուժերի միջև ձեռք բերվեց պայմանավորվածություն, որպեսզի ներքահայական ճգնաժամը հաղթահարելու համար մենք գնանք արտահերթ ընտրություններին։ Այդ օրվանից սկսած կարող եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում ներքահայական կյանքը խաղաղվել է։ Բնականաբար այդ խաղաղությունը հարաբերական է, սակայն արտահերթ ընտրությունների հետ կապված ուղերձը բոլոր քաղաքական ուժերին ուղված այն է, որ բոլորով գնում ենք, որպեսզի տեսնենք, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ինչ են որոշելու։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 2-րդ հոդվածի համաձայն իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդն իր իշխանությունն իրականացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների, դրական ինքնակառավարման մարմինների և միջնորդարված ժողովրդի կողմից նշանակված պաշտոնատար անձանց միջոցով։ Տվյալ պարագայում մենք ունենք իրավիճակ, որ ներքահայական ճգնաժամը հանգուցալեցող լուծելու ոչ մի այլ տարբերակ ըստ էության չի գործել, և մենք ստիպված ենք եղել այս խորհրդարանը արձակելու գործընթացը մեկնարկել։ Ես համոզված եմ, որ ճիշտ ենք արել, ես համոզված եմ, որ սա անայլընտրանք գործընթաց է, և քանի որ այսօր ըստ էության տեխնիկական պրոցես է, ես ըստ էության քաղաքական որևէ ծրագրային ելույթ չեմ ունենալու, ուզեմ ասել, որ ընտրությունների կազմակերպման և թափանցիկությունն ապահովելու, ընտրակաշարք օրինակ թույլ չտալու, չգիտեմ, բոլոր այն բարքերը, որ եղել են հայաստանյան ընտրական պրոցեսներում, թույլ չտալու համար առաջին պատասխանատուն իշխանությունն է։ Ընդդիմությունը, կարծում եմ, իր ձեռքից եկածը անելու է, որ իր ունեցած տվյալներով և մեխանիզմներով իր տեղում նույնպես թույլ չտա, որ ընտրությունների պրոցեսը որևէ ձևով խաթարվեն։ Ձեռք բերված պայմանավորվածությունները ըստ էության գործում են, որևէ շեղում չի եղել խորհրդարանի արձակման հետ կապված, և այս նույն գործընթացը մենք ունենալու ենք ևս մեկ անգամ։ Սա նաև ուզում եմ, որ մեր քաղաքացիները իմանան, որովհետև շատ հարցեր են տալիս, թե ովքեր են Հայաստանի Հանրապետությունում վարչապետի թեկնածուները, եթե թեկնածություններ չեն առաջադրվում, ուզեմ նաև այս մասով պարզաբանել, որ յուրաքանչյուր ուժ ունի իր վարչապետի թեկնածուն, և ընտրությունների ժամանակ կներկայանան ուժերը իրենց վարչապետի թեկնածուով, այսինքն խորհրդանում այսօրվա պրոցեսը և այն մյուս պրոցեսը, որը երկրորդ անգամ տեղի ունենալու, դա նրա մասին չի, որ վարչապետի թեկնածուներ կան թե չկան, դա խորհրդարանը լուծարելու և ժողովրդին իր իշխանությունը հետ վերադարձնելու և ժողովրդին հնարավորություն տալու որոշելու Հայաստանի ապագան այդ գործընթացն է։ Ես ուզում եմ բոլորին կոչանել, որ նաև բոլոր հնարավորությունները ձեռք առնենք, ատելության խոսքը, հայհոյանքը, սպառնալից խոսքը, ուժի գործադրման սպառնալիքի խոսքը, և ընդհանրապես ցանկացած ձևակերպում, որը քարոզարշավի ժամանակ կարող է բռնություն կամ բռնության որևէ դեպքի բերել, դա բացառենք։ Մի գաղափար ունեմ, մշակել ենք տեքստ, որով որ քաղաքական ուժերին ուզում ենք կոչանել միանալ այդ տեքստին և արձանագրել, որ քարոզարշավի ժամանակ ատելության խոսք քաղաքական միավորները չեն օգտագործել, այսինքն այն ուժերը, որոնք որ միանան այդ հայտարարությանը, հանձն են առնում ժողովրդի առաջ քաղաքական պատասխանատվություն, որ ատելության խոսքի ձեռք պետք է լինենք, սպառնալիքի խոսքի ձևալն այն, որպեսզի կարողանանք երկին առանց ցնցումների գնալ այս պրոցեսին և ձևավորել հաջորդ խորհրդարանը, որը Հայաստանը պետք է այս վիճակից հանի։ Տեքստը կհրապարակենք, ես գաղափարի մասին ուղղակի օգտվելով ամբիոնից խոսեցի, և
բոլորիս իմաստնություն եւ Աստված Պապան Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալ եմ։